Բարի կեսօր, եթերում ու ամբենը հայեր են տաղավարում, ձեզ համար աշխատում է Ակսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 569 նոր դեպք, այս մասին տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքում։ Այսպիսով այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված նոր կորոնադեպքերի թիվը հասել է 12841-ի, ապաքինվել է 329 պացիենտը, նրանց ընդհանուր թիվը կազմում է 6867, կորոնավիրուսից մահացել է ևս 9 մարդ, զոհերի ընդհանուր թիվը կազմում է 102, կարանտինի ռեժիմում է մնում 5590 մարդ, ստացիոնար հսկողության ներքո 836-ը։ Մեկնարկվել է Դավիթ Գարեջիի գործով մեղադրյալների և լրագրողների փակ հանդիպումը։ Իրավապաշտպանները լրատվամիջոցների ներկայացուցիչներին ծանոթացնում են դատախազության կողմից իրենց տրամադրած նյութերի մասին։ Ընթացիկ շաբաթվա մեջ հայտնի կդառնա, թե վերահսկիչ դատարանը կընդունի արդյոք Իվերի Մելաշվիլիի և Նատալիա Իլիչովայի բողոքի նախնական կալանքի փոփոխությունը, կնլայնվի արդյոք մեղադրյալների շրջանակը, թե ոչ, դեռևս անհայտ է։ Գերատեսչությունը արդեն հարցակննել է մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների, նախկին փոխարտ գործնախարարին, նախկին վարչապետին, ինչպես նաև գործի գլխավոր վկային, գործարար Դավիթ Խիդաշելիին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին Դավիթ Գարեջիի գործի վերաբերյալ տարածել է հայտարարություն։ Վերջին ժամանակներում ստեղծված խառնաշփոթը հստակորեն ուղված է նախագահի ինստիտուտի հերթական անգամ թուլացմանը։ Խոսքը վերաբերում է Դավիթ Գարեջիի շուրջ ստեղծված իրավիճակին, չնայած ես իմ վերջին հեռուստատեսային հարցազրույցում մանրակրկից զրուցել եմ այս հարցի վերաբերյալ, սակայն ստեղծվում է արհեստական ֆոն, կարծես թե այս թեմայի շուրջ իմ հանդեպ հարցեր կան։ Այս պահին բոլորի համար պարզ է, որ հետաքննությունը վերաբերում է 2006-2007 թվականներին հանձնաժողովի կողմից ձեռք բերված համաձայնությանը և ոչ թե իմ արտաքին գործերի նախարար լինելու ժամանակահատվածին։ Իմ նախարարության ընթացքում հանձնաժողովին աշխատել է երկու ուղություններով, սակայն վերջնական համաձայնությունը ձեռք չի բերվել։ Իմ և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի վերջին հանդիպման ժամանակ հանձնաժողովից ստացել եմ տեղեկություն, որ սահմանի մի քանի հատվածներ մնացել են չլուծված, այդ թվում Դավիթ Գարեջի և Կարմիր Կամրջի հատվածները, հայտարարել է Սալոմե Զուրաբիշվիլին։ Լեռնային Ղարաբաղում մարտերը շարունակվում են, ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայկական զինված ուժերը շարունակում են ռմբագոծել Թերթեր, Աղդամ և Կորամբոյ շրջանները։ Հրադադարի մասին համաձայնագրի ձևակերպումից անցել է 4 օր, սակայն Լեռնային Ղարաբաղում գերիների փոխանակման և դիակների հանձման գործընթացը դեռևս չի սկսվել։ Ղարաբաղը խոսում է 525 զոհված զինվորների մասին, Ստեփանակերտը հրապարակել է 96 զոհված զինվորների ցուցակը։ Ըստ Լեռնային Ղարաբաղի հնարավոր չէ միանգամից անել զոհվածների ցուցակագրում, ուստի ցուցակը թերի է։ Վերջին տվյալներով Ղարաբաղում զոհվել է 31 խաղաղ բնակիչ։ Ադրբեջանը հայտնում է, որ Կյանջա քաղաքի վրա մարտավարական հրթիրային հարձակում է տեղի ունեցել, որի ընթացքում զոհվել է 10 խաղաղ բնակիչ, վիրավորվել 35-ը։ Ի տարբերություն Լեռնային Ղարաբաղի, Բաքուն չի բարձրաձայնում զոհերի մասին տեղեկատվությունը, բայց հրապարակում է խաղաղ բնակիչների շրջանում զոհերի մասին հաղորդագրություններ։ Մարտերում զոհվել է ավելի քան 50 խաղաղ բնակիչ, վիրավորվել ավելի քան 200-ը։ Գյորգի Շաքարաշվիլիի գործով մեղադրյալները, ովքեր օգտվում էին լրության իրավունքից, այսօր ցուցմունք են տալու դատարանում։ Ըստ անչափահասներից մեկի փաստաբանի, դատարան է կանչվել 11 մեղադրյալ։ Դատավարությունը սկսվել է առավոտյան ժամը 11-ին Ցխեթայի շրջանային դատարանում։ Նիստում քննարկվում են Գյորգի Շաքարաշվիլիի գործով անչափահասների հանցանքի դրվագի կապակցությամբ պաշտոնական կողմի ապացույցները։ Խորհրդարանական ձևաչափով շարունակվում է 2021 թվականի պետբյուջեի մասին նախագծի քննարկումը։ Այսօր ֆինանսների փոխնախարարը նախագիծը կներկայացնի վրացական երազանք կուսակցությանը։ Հաջորդ տարվա հիմնական ֆինանսական փաստաթղթի ծախսային մասը 17 միլիոն լարի է կազմում։ Նախատեսվում է որոշ ուսուցիչների աշխատավարձերի բարձրացում, ինչպես նաև կենսաթոշակների հետ կապված նոր համակարգ, ինչը նշանակում է, որ կենսաթոշակների բարձրացումը կապված կլինի գնաճի հետ։ Այս պահի համար այս կանը կհանդիպենք 15:00-ին։